Այսօր Արավոտից Արմավիրի մարզի մի շարք գյուղերի բնակիչներ փակել էին Արմավիր-Երևան ավտոճանապարհն ու պահանջում էին, որպեսզի գյուղնախարար Սերգո Կարապետյանը և վարչապետ Հովիկ Աբրահամյանը գան ու պարզաբանեն, թե ինչու գործարարները չեն սկսել խաղողի մթերում։ Սա այն պարագայում, երբ կոնյակագործների միության ընդլայնված նիստի ժամանակ գյուղնախարարը նշել էր, որ արդեն մեկ շաբաթ է երկրի 3-ից 4 մարզերում ընթացքի մեջ են մթերման աշխատանքները, և բոլոր ընկերություններն էլ պատրաստվում են մթերել արտադրված բերքը։ Գյուղացիները պնդում են իրենց մթերումների խոստում էր տվել նաև գործարար ԲՀԿ նախկին առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Մեր 40 տոննա էր հիմա, այսօրվա վիճակով ասում են 5 տոննա, ամսի 1-ին բեր, քո խաղող են տունա, 35 տոննա տանեմ թափեմ։ Ո՞վ է ձեզ այդպիսի բան ասել։ Ծառուկյանի ժամը նոր ամաշայի գինու կոմբինատը։ Գինագիրանը գործարանները փակեն։ Բացի կոնյակի գործարանից, այլադի կոնյակի մնացածը փակեն։ Ինչ ասում են, սուտ են ասում։ Փորձեցի ուրիշ գործարան մտնել, ասում եմ ես այդ գործ դու անցած տարի մոտ հանձնել, ասում եմ չէ, ասում եմ չեմ ընդունի, խնդրեմ նույն վիճակը այս բոլոր ժողովրդի մոտ։ Գյուղնախարարություն չի մտածում գյուղացի մասին, այստեղ բոլորը սուտ են խոսում, երկրի նախագահից բռնած մինչև էլ սուտ են խոսում այս երկրում, ով է կայնելու գյուղացու կողքին, գյուղնախարարը, ուր է գյուղնախարարը, ունենք գյուղնախարար, այս տարի աղջիկ ջան, այս տարի տարին 15 օրով առաջ խաղը պետք է մտերեն սեպտեմբերի 1-ից։ Ծառուկյանը ասում էր, շպալով օգնում էր, ամեն ինչով օգնում էր, որ մի գիլա խաղ չի մնա, չի փչանա։ Այսօր խոսքը տեներ մինչ։ Այսօր իմ տտեսությունում 20 տոննա խաղ փչացել է, 20 տոննա խաղը 3 միլիոն փող է անում։ Այս վիրատության փողը ո՞վ պետք է տա։ Ո՞վ պետք է տա այս վիրատության փողը։ Մինչև չեմ կարամ տամ։ Գյուղնախարարությունը երկուտասեցությամբ սարել է խոստանում գյուղացուն, չի մտածում, որ այս տարի Արարատյան դաշտում 45 աստիճան շոկ է եղել, խաղողը շուտ է ասունացել, շուտ պետք է մտերվեր, գյուղացի ամրանքը դառնում է հող։ Գյուղատնտեսները այսօր էլ խոստումներ լսեցին, նրանց էր մոտեցել Արմավիրի մարզպետը, ասելով, որ խնդիրը 2 օրվա ընթացքում կկարգավորվի, թե բնակիչները ավտոճանապարհն ազատեցին, բայց Աշոտ Ղահրամանյանի խոստումներին վերապահումներով են մոտենում, ասում են իրենից ոչինչ կախված չէ, օլիգարխները հերթ չեն տա, որ գյուղացու բերքը մթերվի։ Արմավիրի մարզի հատկապես հայ-թուրքական սահմանին մոտ գյուղերում հողեր ունեն շատ մեծ ահարուսներ, Ռոբերտ Քոչարյանից, Տարոն Մարկարյանից, Գուրգեն Արսենյանից սկսած։ Ինչ քաղաքականություն է վարում կառավարությունը, այսօր մեծ ահարուսները, դեպուտատները, որոնք այգիներ ունեն, մեծ այգիներ ունեն, հատուկ զավոտները բացվում է իրանց համար, ես կարող եմ տանեմ ձեզ ցույց տամ, այդ բոլոր խաղողները ընդունվում է, այն խեղճ աղքատ գյուղացու խաղողը չի ընդունվում, այսօր խաղողը դարել է 50%, ուրեմ հույս ունենալով, որ պետք է գործարանները բացելով, գյուղնախարարը խապելով ամբողջ ժողովրդին, որ մի հատիկ խաղող չի մնալու, մարդիկ հույսը դրած, ամսի 8-ին, 7-ին պետք է բացվեր, մինչեղ արդեն այսօր ամսի 26-ն է։ Տենդեր են շայ է, օլիգարխները, գեներալները, սոխը մնացել է տեղում, 1000 տոննաներով, իրացնելու ճանապարհ չունեն մարդիկ, խաղողը հեսա բերին էց սարքեցին, ժողովրդին չեն անելու։ Ինչ որ փճանումա, դա դուժ տուգանքով տան գյուղացում, թող դուժը տան, չեն ընդունում, դա դուժը տան, թող ապավագրեն գյուղատնտեսությունը, որ այսօր չի հանձնեմ, իմ պետքը չլնի, ապավագրությունից եսի փող նստանամ, թող մի բան անեն գյուղացում արդ։ Բոլորը վարգերի տակ են, բոլորը, օրեկան երաշխավորները գալիս են, մեկը մյուսի տները դադարաններից թուղթակալում, այս պատերազմը սարկում մեր սաղի գլխին, որ իրար ուտենք։ Գյուղատնտեսները առաջին լրատվական եզրույցում նշեցին տոննաներով խաղողը վազերին մնալով շղթայական խնդիրներ է առաջացնում, պետք է բերքը իրացնեին, որպեսզի դրանով մարեին իրենց հողամասերում աշխատող բանվորների կուտակված վարձը, սող լոլիկ խաղող հավաքելու համար աշխատողներ են վարձել, վարկեր վերցրել, հիմա էլ գումար չունեն խնդիրը կարգավորելու համար։ Ոչ թե հողը տվին գյուղացուն, հողը տվին գյուղացու գլխին, ամեքս մի ընտանիք ենք, պահեմ ես ես գյուղացիական դարը աշխատանքով, բայց այսօր չեն կարը միրացնեն, որ մեր փողերը տան գոյություն պահպանենք։ Հովիկ Աբրամյան թող մի հատ գա մեր մոտ, էլա մեր ապրելակերպը, մեր վիճակը թող տեսնի։ Անի Գևորգյան, Գոռով, Անիսյան, առաջին լրատվական։